նա պատրաստվում է մեռնել, բայց ինչքան կիսատ թողած գործ ունի, մինչև ամենավերջին դետալը ուզում է ավարտել ու ամենակարևորը ուզում է պետք լինել մարդկանց։ Այսինքն ինքը ինչ հոգեվիճակում էր, որ այդ պահին գտնվում է, իր այդ դատարկությունը, այդ իր մենակությունը, ցավը, ամեն ինչ մի կողմ է դնում եւ հենց պետք լինելու կարիք կա, ինքը պետք է։ Ուվեն, որովհետեւ շատ սիրուն սիմվոլ է, որ այսօր մարդիկ պետք է անտարբերությունից մի փոքր հեռանան եւ մոտենան իրար, որովհետեւ մի փոքր ժպիտը, մի փոքր ժեստը, այդ պահին ինչ որ հարցը կամ հետաքրքրվելը մարդով կարող է մարդուն այնպիսի ծանր հոգեվիճակից փրկել, որ փրկողը նույնիսկ չպատկերացնի։ Ու Ուվեի օրինակով մենք տեսնում ենք, որ մարդը ինչքան էլ խստացած լինի իր կյանքի դժվարություններից, որքան էլ թվա չարացած, որքան էլ խիստ թվա, կոպիտ թվա, բայց այդ մարդու ներսում սիրտ է բաբախում, որը սիրո է սպասում։ Եվ Ուվեի օրինակով մենք տեսնում ենք ինչ գլոբալ փոփոխության է ենթարկվում նրա կյանքը, երբ սերը, չէ, նա սկսում զգալ իր կնոջ հանդեպ, որովհետև նրա օրինակով մենք տեսնում ենք, որ սերը երբ էլ գա մարդու կյանքում, դառնում է փրկող։